Շարունակվում է տաղավարում մեր հյուրն է Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը։ Բարևս, պարոն Խզմալյան։ Ողջույն։ Երբ որ մենք խոսում ենք Եվրաքվեի մասին, երբ որ մենք տարբեր հարթակներում փորձում ենք հասկանալ եւ մարդիկ մեզ հարցեր են տալիս, թե ինչ է դա, ինչու ենք մենք այդ գործընթացը նախաձեռնել, ես շատ դեպքերում ասում եմ, որ սա մեզ համար անվտանգության հարց է։ Հենց երեկ այդպեսի մի բանավեճ եղավ, անվտանգության հարց, արտաքին անվտանգության։ Բայց ես այսօր կուզեի նաև ձեզ հետ քննարկել, պարոն Խզմալյան, նաև այն նշանակությունը, որը ճանապարհը դեպի Եվրամիություն, ոչ թե եվրոինտեգրացիան, պայմանական եվրոինտեգրացիան, այն հենց անդամությունը Եվրամիությունը, ճանապարհը դեպի Եվրամիությունը, անդամություն, ինչ նշանակություն ունի դա մեզ համար ներքին անվտանգության մասով, այսինքն սա նաև ներքին անվտանգային բաղադրիչ է, ինչի մասին եմ ես խոսում։ Մեր դատարանները դատարաններ չեն, մեր ոստիկանական համակարգը նորմալ չի աշխատում, մենք ունենք բազմաթիվ ռիսկեր եւ բազմաթիվ խնդիրներ, մարտահրավերներ մեր երկրի ներսում, որովհետեւ մեր պետական ապարատը, դա բոլորս գիտեն, աշխատում է թերի առնվազն։ Հիմա արդյոք մեզ համար ճանապարհը դեպի Եվրամիություն, եթե մենք կարողանանք այդ բոլոր խոչընդոտները հաղթահարել այդ հայցը տանք, հա, Եվրամիության հայցը Հայաստանի Հանրապետությունը ներկայացնի անդամություն, եւ դա բերում է մի իրավիճակի, երբ որ մեր արչեւ, մեր կառավարության արչեւ պահանջներ են չէ՞ դրվելու։ Արդյոք այդ պահանջները խթան չեն հանդիսանա, որպեսզի այս վիճակը, որը կա այսօր մեր երկրի ղեկավարման կառավարման համակարգում, խայտառակ իրավիճակը սկսի փոփոխվել, որովհետեւ առանց լուրջ ստիմուլների եւ խթանիչների դրսից տպավորություն է ստեղծվում, որ մեր երկրում այդ ռեալ փոփոխությունները այդպես էլ չեն լինելու, որովհետեւ հեղափոխությունից հետո արդեն անցել է 6 տարի, բայց մենք տեսնում ենք, որ պետական ապարատը նույն կրկնում խայտառակ վիճակում է, ինչ կար միջև այդ միջև հեղափոխություն։ Սկզբից մեկ հարց, ինչից հետո անցել 6 տարի կներեք։ Իշխանափոխությունից։ Իշխանափոխությունից։ Շնորհակալություն։ Իրականում դուք ամենակարևոր հարցը տվեցիք։ Իմ խորին ամուսնապ շատ ավելի կարևոր է ճանապարհը մինչև Եվրամիություն։ Այո, մեր վերափոխման ճանապարհը։ Այո։ Եվ դա է պատճառը, որ ենթագիտակցաբար եւ պետական ապարատը, հատկապես պետական ապարատը, եւ մեր հասարակության, ասենք այսպես, պահպանողական մասը բոլորովին երջանիկ չեն։ Իսկ սկզբանե դա եւ դիմադրում են դա։ Անշուշտ։ Այդ դիմադրությունը կարող է լինել գիտակցված, կարող է լինել չգիտակցված դիմադրություն, գիտակցաբար է արվում։ Երկուսն էլ կա, երկուսն էլ կա։ Ընդհանրապես, երբ որ ինչ-որ մի նոր բան է գալիս, բնականաբար այդ նորը պետք է լինի այնքան հզոր, որ կարողանա փոխել դրան բնական դիմադրության ցուցադրող հինը։ Եվ եթե հինը բավական ուժեղ է, այդ նորը չի ծնվում։ Կարելի է փորձել նորից ու նորից, ինչպես մենք ենք փորձում։ Եթե չի ստացվում, ուրեմն նորը, եւ մենք այդ նոր կրողը, նորը կրողներս բավականաչափ համոզիչ եւ ուժեղ չենք մեր գաղափարով, մեր կրքով, մեր օրինակով, եւ մեղադրել ուրիշներին այստեղ անիմաստ է։ Բայց դուք իսկապես կարևորագույն հարց տվեցիք, երբ որ մեզ ասում են, իսկ մեզ չեն սպասում, սա մենք միանգամից սկսում ենք բացատրել, որ չէ, պրիմիտիվ է, չէ՞, բայց հնչում, երբ որ դա քաղաքական գործիչներն են ասում, մեզ չեն սպասում, ի՞նչ նշանակում մեզ չեն սպասում։ Կարելի է շատ են սպասում։ Ոչ ոքի չեն սպասում, խնդիրը դա չէ, դա նպատակ է։ Մենք իսկապես որ հյուր չեն գնում, դա հյուրանոց չէ, դա տուն է, որտեղ ինչպես մանկական հեքիաթում թակում են փախչելու համար։ Հիշում եք, կային այնտենց հեքիաթներ, ընդհանրապես հեքիաթները բոլոր ժողովուրդների մեջ, ժողովուրդների մոտ նույն սյուժեն ունեն։ Բորխեսը ասում էր, որ կա ընդամենը 4 սյուժե։ Եվ այն սյուժեն, երբ որ մարդիկ պատսպարվում են, այդ պատսպարվելու համար, այդ ամրոցը մտնելու համար, իսկ դա ամրոց է, Եվրամիությունը դա ամրոց է, դա քաղաքակրթություն է, շատերը երևի կզարմանան, բայց սկզբից քաղաքակրթությունը սկսվեց քաղաքներում, մարդկությունը սկզբից քաղաքներ էր հիմնում, այլ ոչ թե գյուղեր, որովհետև պաշտպանված էին եւ պատսպարված։ Ինչով է տարբերում քաղաքը գյուղից? Նրանով, որ քաղաքը պատսպարված է դրսի պատերով, եւ մենք հիմա այն մատաղ գունդն ենք, որը մնաց դրսում, եւ հիմա պետք է հասցնենք մտնել ներս, մինչև թշնամին հասնի։ Առնվազն պետք է դուրս ծեցենք այդ
Անշուշտ, եւ մենք պետք է համոզենք, որ մենք արժանի ենք այդ Փարիզում մտնել։ Մենք դա կարող ենք անել, որովհետեւ իրենք գիտեն, որ այդ ամրոցը կառուցված է մեր նախնիների նախագծերով։ Ընդհանրապես ասպետական ամրոցներ Եվրոպայում հայտնվեցին խաչակիր արշավներից հետո, երբ որ 10-րդ դարում, 11-րդ դարում հասնելով Էդեսիայի արվարձաները, հայկական իշխանություն եւ հետո առնչվելով Կիլիկյան թագավորության հետ, հայկական թագավորության հետ, իրենք տեսան այն ամրոցները, որ մեզ մոտ, ասենք, ով է ուշադրություն դարձնում Համբերտի ամրոցի վրա, բայց երբ որ մենք այդ ամրոցն էին կառուցում 7-ից 9-րդ դարերում, Եվրոպայում կարեդարը նոր էր ավարտվում, որովհետեւ Հռոմի անկումից հետո այդ վայրի ցեղերը, որ հետո դարձան եվրոպացիներ, պարզապես անտառների բնակիչներ են, կիսավայրենիներ, օստգոտեր, վեստգոտեր, գալեր եւ այլն եւ այլն, ում հետ ում անվանում են բարբարոսներ հռոմեացիները, որովհետեւ իրենք անգամ սափրվել դեռ չգիտեին, ի տարբերություն հռոմեացիների, որոնք միշտ սափրվում էին։ Այդպես որ մենք ունենք շատ մեծ խնդիրներ, մինչև մենք մտնենք, եւ դա շատ ավելի կարեւոր է, քան այն, ինչ կլինի հետո Եվրոպայում, որովհետեւ այո, մենք իսկապես պետություն չենք կառուցել, մենք կվազի պետություն ենք, մենք իներցիայով պահպանել ենք այն ավերակները, որ մնացին սովետական կայսրությունի փլուզումից հետո, կայսրության փլուզումից հետո, եւ անունները կան, կա խորհրդարան, բայց դա չի գործում որպես խորհրդարան, կա բանակ, որի արժեքը մենք տեսանք 20 թվին, որովհետեւ 94 թվին բանակ չկար, բայց ազգը պաշտպանված էր ավելի լավ, քան բանակ ունեցող։ Մենք իսկապես չունենք դատարաններ, որովհետև բոլորս հասկանում ենք, ինչպես է աշխատում ցավոք սրտի դատաիրավական համակարգ, ինչպես նա չի աշխատում, չի պաշտպանում քաղաքացուն ոչ ուրիշից, որը ունի ավելի հաստ քսակ, ոչ պետությունից, ուրեմն չի կարող լինել եւ ազատ շուկա, բիզնես։ Մենք հասկանում ենք, որ չկա ոստիկանություն, չկա բազմաթիվ, չկա իրականում կրթական համակարգ։ Մենք մինչև հիմա դեռ իմի չենք բերել մեր կրթական համակարգը, դա մի ворջ է, որտեղ ես թորներիս տանելով միշտ մտածում եմ, ես ճիշտ եմ արդյոք անում, եւ մեծ դժվարությամբ փնտրում ու գտնում եմ այն դպրոցը, որտեղ երեխային չեն վիրավորի, որտեղ երեխային գիտելիք կտան, այլ ոչ թե կդարձնեն գաղութի եւս մեկ զոհ եւ այլն։ Այդպես որ այո, շատ ավելի կարեւոր է այն ճանապարհը եւ այն նախապայմանները, որը մենք պետք է կատարենք։ Խնդիրը այն է, որ մեր հասարակության զգալի մասը չի զգում իր թերությունը, չի հասկանում, որ մենք իրավունք չունենք մնալ այսպիսին, մենք մրցունակ չենք, մենք այդ ամենը պետք է կարողանանք շատ կարճ ընթացքում իրականացնել, դա հնարավոր է, դա հնարավոր է շնորհիվ փայլուն երիտասարդ Սփյուռքի նոր սերնդի, որը կարելի է բերել եւ անհրաժեշտ է բերել, դա կարելի է անել կատարելով մի բան, որը ես մեծ ցավով եմ կրկնում եւ որը ինձ բոլորովին աջակցություն չի բերում, ճիշտ հակառակը, ես պնդում եմ, որ մեզ անհրաժեշտ է ժամանակավոր դրսի կառավարում, ինչպես սննկացած բանկին կամ որևէ հիմնարկին անհրաժեշտ է ժամանակավոր արտաքին կառավարում առողջացնելու, վերակառուցելու այն, որպեսզի մենք շարունակենք գործել, եւ մենք ապացուցեցինք, որ 30 տարի մենք ի վիճակի չեղանք դա անել ինքնուրույն։ Ահա ինչու Եվրամիությունը մեզ համար դա պետք է լինի պայմանական գերմանացի դատավորը, ոստիկանը եւ հարկային տեսուչը, որոնք մի քանի ամսվա, մի երկու տարվա մեջ կարգի կբերեն մեր խարխլված համակարգը։ Փորձեմ մի փոքր մի կողմից մեղմացնել ձեր հայտարարությունը, մի կողմից ցնել, պարոն Խսմալյան, ես կարծում եմ, որ իրականում մենք ոչ թե պետք է խոսենք արտաքին կառավարման մասին, այլ որ Եվրամիությունը եւ իրական ժողովրդավարությունը, դա մի կողմից էլ պարադոքսալ կարող է դիտվի, դա հենց այն մահակն է, ես դրանով վստահ եմ, մահակն է, որը ստիպելու է մեզ, մեր երկրի ղեկավարությունը, մեր ամբողջ սկիզբը փտած
դիրմում գտնվող համակարգին պետական ապարատին սկսել գործել սեփական շահերից ելնելով եւ սեփական շահերից երկրի շահերից ելնելով դա մահակ է հա ժողովրդավարությունը դա մահակ է որովհետեւ մեր երկրում ժողովրդավարությունը շատ դեպքերում կրում է դեկլարատիվ բնույթ իսկ այստեղ արդեն երբ որ ժողովրդավարությունը հստակ ձևակերպված է լինելու եւ հստակ ձևակերպված է լինելու թղթի վրա պահանջները որոնք դրված են մեր արչեւ մեր թերի ժողովրդավարության արչեւ այդ դեպքում այդ մահակը կարող է գործել Ես այդպես եմ տեսնում դա։ Ճաշակի հարց է, մահակ է թե մտրակ է։ Ես հիշում եմ Արիստոֆանի մոտ մի կոմեդիա կա։ Ես ուզում եմ ուղղակի ասեմ, կներեք, էլի, որ մենք որևէ մեկին մեր ինքնիշխանությունը չենք տալիս։ Սա շատ կարևոր է։ Արտաքին կառավարում չի լինելու, մենք ենք կառավարում, բայց մենք մեր երկրում կառավարելու ենք այնպես, որ երկիրը սկսի զարգանալ, այլ ոչ թե շարունակի այն վիճակում մնալ, որում գտնվում է արդեն 33 տարի։ Կարելի է եվրոպական օրինակներ բերել, վերցնենք Հունգարիան, Լեհաստանը։ Այդ երկրները, որոնք արդեն մտել են Եվրամիություն եւ ՆԱՏՕ, ինչ որ պահին Լեհաստանը հիմա ոչ, Տուսկի վերադարձից հետո, բայց 2 տարի առաջ եւ Լեհական կառավարությունը եւ Հունգարական կառավարությունը սկսեցին ցուցադրել հստակ տոտալիտար միտումներ։ Ամենապարզ բանը, դա երկու երկրների նախագահները, կառավարությունները հավակնում էին նշանակել դատավորներին եւ Բրյուսելը հավաքական Եվրոպան կտրուկ դիմադրեց դրան հասավ նրան որ Լեհաստանին եւ Հունգարիային զրկեցին որևէ ֆինանսական օգնությունից իմիջալուց Լեհաստանի դեպքում դա այլևս չի գործում բայց Հունգարիան շարունակում է մնալ այդ պատժամիջոցների տակ որովհետեւ իրենք համարում են որ եթե դատավորը նշանակված է գործադիր իշխանության կողմից նա անկախ չէ եւ դա արդեն Եվրոպա չէ դա արդեն տոտալիտարիզմի սկիզբն է եւ ահա մի օրինակ երբ որ ես ասում եմ դրսի կառավարում ես նկատի չունեմ որ ինչ որ ֆրանսիացի գալիս է դառնում է այստեղ չէ դա ուղղակի կարող է օգտագործվել մեր դեմ դրա իսկ դա օգտագործվելու է մեր դեմ ես ես վստահ եմ դրա համար պետք է շեշտել որպեսզի մարդիկ հասկանան ինչի մասին է ես միշտ մի օրինակ եմ վերում շատերը գլենդելում եղել են կամ տեսել են գոնը կամ հարևաններ կամ ազգականներ ինչով է գլենդելը տարբերվում մարդկային բովանդակությամբ ոչինչով դա նույն Երևանն է միածին ապարան ինչ որ մի խառնորդ կառավարումով է տարբերվում։ Այնտեղ կա ամերիկյան ոստիկան։ Այո։ Վերջ։ Մահակ։ Մնացածը կարևոր չէ։ Այսինքն կա օրենք։ Բերեք այստեղ օրենք։ Մենք կարող ենք օրենք իրականացնել։ Իրականացնել կարող ենք։ Կարող ենք ստեղծել։ Մենք ցույց տվեցինք, որ չենք կարողանում։ Ահա ինչու է, նաև ինչու է մեր Եվրոպական։ Դա մեծագույն խնդիր է։ Կա նաև ավելի լավ օրինակ, ես կարծում եմ, նախկին սովետական խորհրդային երկրներից Բալթյան երկրները։ Նույն Էստոնիայում այդ Եվրամիություն դեպի Եվրամիություն ճանապարհը, Եվրամիությունը մանդամակությունը բերեց լյուստրացիայի, բերեց դատական վեթինգի, բերեց գործողությունների, որոնց շնորհիվ այսօր մարդիկ որևէ խնդիր չունեն այդ երկրի կառավարման հետ ներսից։ Ինչով ենք մենք պակասում։ Այդպիսիներ Բալթյան երկրների, ինչպես նաև Հյուսիսային Եվրոպայի այլ երկրներ, Շվեդիա, Գերմանիա, այսին իրենց բողոքական բարոյական մոդելը։ Տեսեք ինչ է կատարվում մեզանում։ Մենք ունենք երկու հսկայական միջազգային կառույց՝ Եկեղեցին եւ Սփյուռքը, չէ՞։ Եվ մենք տեսանք վերջի այս դրվակը, վերցնենք մի դրվակ ընդհանրապես, որը մեծ աղմուկ առաջացրեց։ Ձերբակալվեցին մի շարք դիվերսանտներ։ Հասկանալ է, որ իրենք տասնյակներից, հարյուրներից ընդհանրապես մի քանիսն են։ Եվ ինչ պարզվեց։ Պարզվեց, որ իրենց ֆինանսավորում է Սփյուռքը, անձինս Ռուսաստանի հայերի միության ղեկավարի Արամ Աբրամյան, եւ իրենց օրհնում է հայոց եկեղեցին, անձինս Գարեգին II կաթողիկոսի հարազատ եղբայր Էզրասի, Էզրասի։ Եզրաս, այո։ Այսինքն մենք տեսնում ենք, որ մեր գլխավոր ուժը, մեր Սփյուռքը եւ եկեղեցին անհուսորեն կարծես թե տապակված են եւ վերահսկվում են ռուսական հատուկ ծառայությունների կողմից։ Ռուսական սպրուկը։ Ռուսական։ Պետք է անպայման շեշտել։ Գիտեք, ցավոք սրտի ոչ։ Անկամ Էստոնիայում մեր սպյուրքը, անկամ Մոլդովայում, այլ չեմ ասում արդյոք։ Դաշնակցական սպյուրքը։ Անկամ Միացյալ Նահանգներում եւ Ֆրանսիա։ Պետք է անպայման շեշտել։ Դաշնակցական սպյուրքը։ Տեսեք, իրենց չի երևում կուսակցական տոմս, իրենք տեսնում են, որ դա հայկական համայնք է։ Այո։ Եվ մենք դա մեծագույն խնդիր է։ Տեսնում եք ինչպիսի հսկայական դիմադրություն կա այդ նորին, որը մենք ուզում ենք դրել։ Անկամ Եվրոպայից է գալիս, որովհետև Եվրոպայում ապրող նույն ասենք Ֆրանսիայի դաշնակցական կառույցները
անում են ամեն ինչ, որ չի։ Դա միշտ պարադոքս է եղել, ես այդ հարցը սկզբից չի հասկանում, ես անկեղծ ասեմ, որ մարդ, որը ապրում է Ֆրանսիայում կամ Մեծ Բրիտանիայում տարիներով, հայ, ասում է Հայաստանը պետք է Ռուսաստանի հետ լինի։ Ես մտածում եմ, ինչու է այդպես ասում, եթե այդքան շատ է սիրում Ռուսաստանը, ինչու է նա ապրում Ֆրանսիայում կամ Լոնդոնում կամ Գլենդեյրում։ Հետագայում արդեն պարզ դարձավ վերջին տարիներին, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Եվ ինչ է տեղի ունենում, ասեք։ Տեղի ունենում համակարգված աշխատանք Հայաստանի Հանրապետության տեղ։ Եվ այդ աշխատանքը լավ վարձատրվում է։ Իհարկե, պարոն Ստեփանյան։ Եվ մենք տեսանք, որ վերջին ամիսներին մեր կառավարությունը, որը կարծես թե դեռ կես տարի առաջ, 1 տարի առաջ կուրս կերծեցում, Եվրամիություն էր գնում, հանկարծ ինչու՞ սկսեց զբաղվել դիվերսիֆիկացիայով։ Եվ ինչի է դա համընկավ զարմանալիորեն։ Դա համընկավ նրա հետ, որ Հայաստանի գլխավոր արտաքին առևտրային գործընկերը դարձան Արաբական Էմիրությունները, եւ հետո մենք զարմացած, այս ինչ ենք մենք արտադրում այնպիսի քանակներով, որ Չինաստանը, Եվրոմիությունը, Ռուսաստանը մնաց յետևում։ Զուգահեռ ներմուծում։ Ինչ ենք մենք ներմուծում արաբական երկրներ, ռուսական ոսկին եւ ադամանտները, այսինքն սա մաքսանենգություն է, պետական։ Ահա, ուրեմն Սփյուռքում կատարվել էր նույնը, պարզապես որոշ երկրներում դեռ 40-ական թվականներին, անցյալ դարի։ Այսքան բան։ Մի հատ շատ կարևոր հարց է առաջանում։ Եթե վաղը Հայաստանը Եվրամիության հայտ տա, ռուսական օլիգարխների շահերը միանգամից կկտրվեն, հա, արդեն ադամանդ չեն ներմուծի Հայաստանի տարածքով, չեն արտահանի։ Ահա ինչու է մեզ պետք։ Դա պետք է հասկանանք։ Ահա ինչու է մեզ պետք եվրոպական ոստիկանը եւ դատավորը թույլ չտա եւ կաշառք չվերցնի, որպեսզի այդ մաքսանենգությունը շարունակվի անել պետական մակարդակով։ Ինչպես է դա կատարվում։ Ինչ որ մեկը փակեց աչքեր, ինչ որ մեկին զանգահարեցին, ինչ որ մեկին ականջին քեֆի ժամանակ ասեցին, ախպեր ջան, դե հասկանում ես, պետության կարիքների համար, դա պետություն չէ։ Դուք շփոթում եք ձեր գրպանները, պարոնայք եւ տիկնայք, պետության գրպանների հետ։ Եվ ահա ինչու մեր ստորագրահավաքը անհասկանալիորեն խոչընդոտներ է հանդիպում, օրինակ Իջևանում, վարչապետի հարազատ քաղաքում, մարդիկ պարզապես հրաժարվում են կատարել օրենքի եւ սահմանադրության պահանջը։ Համապետական գործողություն է գնում, չէ՞։ Իդեպ Մասիսում մենք ունենք տեղ, Մասիսի քաղաքապետարանում։ Որքանով ես հասկանում, ինչու՞։ Մենք ամեն օր հարցեր ենք փորձում լուծել եւ երբեմն այդ հարցերը ոչ թե դատարանով ենք լուծում, ինչպես պետք է, չունենալով այդ ժամանակ, մենք փորձում ենք հայավարի լուծել։ Գնալ թակել դուր ասել, դուք հասկանում եք, որ վաղը զղջալու եք դրա համար։ Մասիսը ինչի՞ եմ նշում, որտեղ այնտեղ հանրապետական իշխանություն է միջև այսօր։ Գորիսում ինչ է կատարվում։ Նույն Իջևանում հո հանրապետական չի, այնտեղ ԿՊՆ-ը չի իշխում։ Մենք հերթական անգամ ունենք մի պատկեր, երբ որ համազգային շահը, համազգային նպատակները ստորադասվում է, ինչ որ խմբակային շահերի, ինչ որ կարճատև հերանակարճ ունեցող ֆինանսական առևտրային շահերի առջև։ Տեսեք, 100 տարի մեկ, երկրորդ անգամ մեզ տրված այդ հնարավորությունը եւ մեր իշխանությունները գերադասում են սեփական, կուսակցական եւ անձնական շահերը եւ բացեիբաց ասում են մեզ, բայց մենք ունենք շրջանառություն Ռուսաստանի հետ։ Կներեք, դուք եք 3 անգամ բարձրացրել այդ շրջանառությունը, ինչու Ռուսաստանի հետ։ Ասեմ նորից, որ սա պատժամիջոցներ շրջանցելու ամոթալի խայտառակ ձև է եւ արևմուտքը ամեն ինչ տեսնում է եւ այդ վերաբերմունքը արդեն արտահայտվում է։ Սա շատ վտանգավոր խաղ է եւ իրենք խաղում են մեր երեխաների ապագայի հետ։ Եվ երբ որ վարչապետը Նյու Յորքում ասաց ապագա կա ապագա, ես ակամա հարցրեցի, ում ապագայի մասին է խոսում վարչապետը։ Մեր ապագան Եվրոմիության մեջ է, Սովետում, Ռուսաստանում մեր անցյալն է, եւ այդ անցյալը դեռ հսկայական ցավեր է պատճառում։ Շնորհակալություն, պարոն Խզմալյան, հետաքրքիր զրույցի համար։ Մեր հյուրն էր Հայաստանի Եվրոպական Կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը, մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։